Այսօր կապանում էր ժուրնալիստների ասպարեզակումբի նախագահ Լևոն Բարսեղյանը։ Այս էլ 4-րդ անգամ համատեղ ծրագրի շրջանակներում իրականացնում է Հայաստանի Հանրապետության տեղական ինքնակառավարման մարմինների կողմից մի քանի օրենքներով նախատեսված պարտադիր գործառույթների մշտադիտարկում, իսկ արդյունքների մասին պարբերաբար իրազեկում է հանրությանը և ուսումնասիրվող համայնքներին, մարզային համաժողովների ձևաչափով և անվանական նամակագրությամբ։ Սյունիքի մարզպետարանում կայացած հանդիպումը մարդաշատ չէր, այդուհանդերձ Լևոն Բարսեղյանն իրականացրեց իր առաքելությունը։ 4-րդ հանդիպումն է այս թեմայի շուրջ Սյունիքի մարզպետարանում, անցած տարիներին նույնպես եղել ենք և քննարկումն է եղել այստեղ։ Սա մի ծրագիր է, որը կոչվում է համատեղ հանրային մասնակցություն տեղական ինքնակառավարմանը։ Այս ծրագիրը իրականացվում է համայնքների ֆինանսիստների միավորման հետ և Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության աջակցությամբ 5 տարվա ծրագիր է և սա 4-րդ տարին է ծրագրի։ Մեր կազմակերպության բաղադրիչ այս ծրագրում այս մի հիմնական անելիքն է, որի մասին այսօր եկել եմ ես ձեզ զեկուցեմ։ Խոսքը տեղական ինքնակառավարման մարմինների կողմից տեղեկատվության ազատության մասին օրենքով և տեղական ինքնակառավարման մասին օրենքով սահմանված թափանցիկության և հանրային մասնակցության պայմանների ապահովումն է։ Ինչ պահանջներ են դրված համայնքապետի վրա ապահովելու իր գործունեության թափանցիկությունը և հանրային մասնակցայնությունը, այդ թվում ավականու նիստերի բացությունը, ավականու նիստերի մասին իրազեկումը, քաղաքացիների մասնակցության հնարավորությունները և ինչպես են կատարում համայնքապետները այդ պահանջները, որոնք այդ երկու հիմնական օրենքների մեջ են դրված։ Սա մոնիտորինգի 3-րդ տարին է, անցած տարիներին նույնպես արել ենք համանման մեթոդաբանությամբ ուսումնասիրություն և եկել այստեղ զեկուցել ենք բոլոր համայնքապետերի, ով հարմար է համարել կար և լսել մեր զեկույցը, ով ոչ իրենց ուղարկել են ուղղակի այդ զեկույցը, որպեսզի ծանոթանան, թե ինչ պատկեր է ստացվում։ Համատեղ ծրագրի իրականացումը նախատեսվում է իրականացնել 2014-19 թվականներին, իսկ այս ընթացքում շատ բան է փոխվել։ Կարևոր փոփոխություններ են եղել տեղական ինքնակառավարման համակարգում, հատկապես Սյունիքի մարզում և Վայոցյորի մարզում, երբ 100-ից ավելի համայնքներից Սյունիքի մարզում մնացել է հիմա 8 տեղական ինքնակառավարման մարմին, Վայոցյորում 44 համայնքից մնացել է 8 համայնք, Շիրակի մարզ 119 համայնքից 42 և այլ և այլ, այսպես կոչված խոշորացումը որոշակի փոփոխություններ է բերել արդյունավետության և անարդյունավետության տեսանկյունից։ Բազմաթիվ համայնքներ, որոնք շատ փոքր էին, համայնքապետերը օրենքից տեղյակ չէին, իրենց պարտականությունները այս մասով տեղյակ չէին, հիմա փաստացի լուծարվել են և Սյունիքի մարզում մնացել է 8 համայնք։ Ծրագիրը քաղաքացիներին տրամադրում է վստահելի տեղեկատվություն և հզորացնում քաղաքացիական հասարակությանը արդյունավետ հաշվետու և մասնակցային տեղական ինքնակառավարումը խթանելու նպատակով։ Նախատեսվել էր հետևյալը՝ գրավոր տեղեկության հարցումներ հղել համայնքապետերին, նրանցից ստանալ պատասխաններ, ամփոփել վերլուծել պատասխանի որակը, պատասխանի ժամկետը, թափանցիկության հետ կապված օրենքի մի շարք պահանջների կատարել չկատարելը, օրինակ ավականու նստավայր սահմանված է արդյոք համայնքում, թե ոչ, կամ արդյոք կան ցուցանակներ համայնքապետարանների սեփականության ցուցանակներ, որի վրա համայնքապետը իրազեկում է համայնքի բնակիչների նավականու նիստերի մասին, հանրային լսումների մասին և այլն և այլն։ Ըստ այս տարվա մոնիտորինգի նախնական արդյունքների, ինչպես և նախորդ 3 տարիներին, բարձր ցուցանիշ է գրանցել Լոռու, Ցածր, Արագածոտնի և Արմավիրի մարզերը։ Սյունիքի մարզը հարցումներին պատասխանել է բավարար, եղել են և թերի, և լիարժեք պատասխաններ ժամանակին, արձագանքել են համայնքների մեծ մասը։ Նմանատիպ քննարկումներն իրականացվում են նպատակ ունենալով լսել շահագրգիռ կողմերի դիտողությունները և առաջարկությունները, ինչպես մեթոդաբանության բացահայտված խնդիրների, այնպես էլ դրանց կարգավորման մասին։